Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Գուլնար Ղարաբաղլին է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը այսօր ընդունել է Ժնևում ՄԱԿ-ի բաժանմունքի գլխավոր տնօրեն Տատյանա Վալովայային։ Այս մասին տեղեկությունը զետեղված է Ադրբեջանի ղեկավարի պաշտոնական կայքում։ Իլհամ Ալիևը ընդգծել է, որ Ադրբեջանը բախվել է հայկական օկուպացիայից ազատագրված հողերի ականաձերծման խնդրին, նշել է ականաձերծումը որպես կայուն զարգացման նպատակ սահմանելու կարևորությունը։ Նախագահը հայտարել է, որ Ադրբեջանը հանդես եկել չմիավորման շրջման շրջանակներում ականներից տուժած համախոհ պետությունների խումբ ստեղծելու նախաձեռնությամբ։ Իլհամ Ալիևը նշել է, որ Ադրբեջանը արդյունավետորեն կիրառում է ժամանակակից տեխնոլոգիաները հումանիտար ականաձերծման ոլորտում։ Գերկե ղեկավարը հայտնել է, որ 2020 թվականի նոյեմբերի 10-ից հետո ականների պայթյունի հետևանքով ավելի քան 300 ադրբեջանցի է զոհվել կամ ծանր վիրավորվել։ Հուլիսի 5-ին Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը ընդունել է Ուզբեկստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Բախտիոր Սայիդովին։ Բախտիոր Սայիդովը իր գոհունակությունն է հայտնել Ադրբեջանի չմիավորման շարժման հաջող նախագահության և նախարարների հանդիպան հաջող անցկացման կապակցությամբ։ Նա ընդգծել է, որ աշխատանքները շարունակվել են Ադրբեջանի նախագահի Ուզբեկստան կատարած պետական այցի շրջանակներում երկու երկրների ղեկավարների առաջադրած խնդիրներին համապատասխան, և որ հաշվի են առնվել բոլոր նպատակները։ Նախագահ Իլհամ Ալիևը իր հերթին ուրախությամբ հիշել է Ուզբեկստան կատարած պետական այցը։ Պետության ղեկավարը ասել է, որ Ուզբեկստանի կողմից օկուպացիայից ազատված տարածքներում դպրոց կառուցելու նախագիծը առանձնատու նշանակություն ունի և նշել է, որ առաջիկայում սպասվում է նախագահ Շավկատ Միրզոևի այցը Ադրբեջան։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհուն Բայրամովը հանդիպել է չմիավորման շարժման համակարգող բյուրեի նախարարական հանդիպանը մասնակցելու համար այցով մեր երկրում գտնվող Բելարուսի արտաքին գործերի նախարար Սերգեյ Ալեյնիկի հետ։ Հանդիպան ընթացքում քննարկվել է երկու երկրների միջև համագործակցությունը տարբեր ոլորտներում առկա երկկողմ և բազմակողմ հարթակներում։ Նախարար Ջեհուն Բայրամովը մեկ անգամ ևս շնորհավորել է իր գործընկերոջը այս բարձր պաշտոնում նշանակվելու կապակցությամբ, նշել է, որ երկու երկրների միջև առկա են արդյունավետ շփումներ բոլոր մակարդակներում։ Նախարար Սերգեյ Ալեյնիկը իր հերթին գոհունակությամբ նշել է, որ մեր երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը նշվել է մի շարք հեղինակավոր միջոցառումներով։ Հանդիպան ընթացքում փոխանակվել են փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Գաղութատերությունը մարդկության ամոթալի էջն է։ Այս մասին Թվիտերում գրել է Ադրբեջանի նախագահի օգնական, նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության բաժնի ղեկավար Հիքմետ Հաջիևը։ Գաղութատերությունը լուսանկարներում խորագրով ցուցահանդեսը, որն անցկացվել է չմիավորման շարժման համակարգող բյուրեի Բաքվի նախարարական նիստի շրջանակներում։ Գաղութատերությունը, այդ թվում նեոգաղութատերությունը, մարդկության ամոթալի էջն է, նշված է հրապարակման մեջ։ Հայաստանը նախանձում է չմիավորման շարժման մեջ Ադրբեջանի նախագահության հաջողություններին։ Այս մասին Թվիտերի իր էջում գրել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայության ղեկավար Այխան Հաջիզադեն, մեկնաբանելով Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Անի Բադալյանի հայտարարությունը։ Ի տարբերություն Հայաստանի, Ադրբեջանը երբեք չի փչարահաշել միջազգային հարթակները և միշտ եղել է միջազգային իրավունքի նորմերի և սկզբունքների պահպան կողմնակից, այդ թվում միջազգային մարդասիրական իրավունքի։ Եթե հայկական կողմը ցանկանում է ծանոթանալ նախկին հակամարտության պատճառներին ու էությանը, առաջարկում ենք Հայաստանին ևս մեկ անգամ կարդալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 1993 թվականին թիվ 822, 853, 874, 884 բանաձևերը, ընդգծել է Այխան Հաջիզադեն։ Հուլիսի 5-ին Բաքվի կոնգրես կենտրոնում իր աշխատանքն է սկսել չմիավորման շարժման համակարգող բյուրեի նախարարական հանդիպումը։ Միջոցառմանը ելույթ ունեցող Սուդանի, Սիրիայի, Իրանի, Կատարի, Պակիստանի արտգործնախարարները և մյուսները նշել են, որ չմիավորման շարժումը հիմնված է բանդուգի սկզբունքների վրա, ընդգծելով, որ այդ սկզբունքները հիմնված են երկրների տարածքային ամբողջականության հարգման վրա, նպաստում են խաղաղությանը, հակամարտությունների խաղաղ կարգավորմանը և հավասարության խթանմանը։ Նախարարները խստորեն դատապարտել են Գուրբան Բայրամովի առաջին օրը Շվեդիայում Սոբուխորանի այրումը։ Նրանք նշել են, որ նման հանցավոր արարքները չպետք է հանդուրժվեն, այլ պետք է խստորեն դատապարտվեն։ Խոսել են Իսլամաֆոբիայի նման դրսևորումների դեմ առավել ակտիվ պայքարի կարևորության մասին։ Մենք հավատում ենք, որ հարավային Կովկասում բոլոր խնդիրները կարելի է լուծել խաղաղ ճանապարհով և բանակցությունների միջոցով։ Այս մասին Բաքվում չմիավորման շարժման համակարգող բյուրեի նախարարական հանդիպման շրջանակներում լրագրողներին տված հասարակությունում ասել է Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդուլլահյանը։ «Մենք հավատում ենք, որ կվերականգնենք բարձր մակարդակի կապերը Իրանի և Ադրբեջանի միջև», ասել է նախարարը։ Պատմելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպման մասին,
Հոսեին Ամիր Աբդուլլահյանը ընդգծել է. Մենք շատ լայն քննարկումներ ենք ունեցել նախագահ Իլհամ Ալիևի հետ տարածաշրջանում հաղորդակցությունների բացման շուրջ։ Իրանն ու Ադրբեջանը պայմանավորվել են մոտ ապագայում ակտիվացնել հարավային արազի միջանցքը։ Սա ազդակ կհաղորդի Իրան-ադրբեջանական հարաբերությունների հաղորդակցության ոլորտում, ասել է նա։ Անցյալ տարի Ադրբեջանի և Իրանի միջև ստորագրվել է փոխմբռնման հուշագիր Իրանի տարածքում նոր տրանսպորտային զարկերակի ստեղծման մասին, որը կապելու է Ադրբեջանի Հանրապետության Արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջանը և Ադրբեջանի մեկ այլ բաղկացուցիչ մասը՝ Նախճվանի ինքնավար հանրապետությունը։ Անհատական գործընկերության 2023 թվականի համագործակցության պլանի համաձայն Բաքվում կայացել է փորձագիտական կազմի աշխատանքային հանդիպում ՆԱՏՕ-ի ներկայացուցիչների հետ։ Պաշտպանությանը հայտնել են, որ Բրյուսելում տեղակայված ՆԱՏՕ-ի միացյալ ուժերի հրամանատարության շտաբի պետի տեղակալ գեներալ մայոր Ստեֆան Ֆիքսի գլխավորած պատվիրակությունը, ով այսօր գտնվում է Բաքվում, այցելել է Ադրբեջանի պաշտպանության նախարարություն, միջազգային ռազմական համագործակցության վարչություն։ Հանդիպանը գնդապետ Մահիր Բայրամովը պատմել է Ադրբեջան-ՆԱՏՕ կապերի հաջող զարգացման, ադրբեջանական բանակում իրականացվող հաջող բարեփոխումների, ինչպես նաև խաղապահ գործողություններում Ադրբեջանի զինված ուժերի ներդրման մասին։ Ստեղծվել է Բաքվի նախաձեռնող խումբ ընդդեմ ֆրանսիական գաղութատիրության։ Այս որոշումը ընդունվել է Բաքվում Չմիավորման Շարժման երկների համակարգող բյուրոյի նախարարական հանդիպման շրջանակներում միջազգային հարաբերությունների վելության կենտրոնի կողմից կազմակերպված դեպի գաղութատիրության ամբողջական վերացում խորագրով միջոցառման արդյունքներով։ Նիստի ընթացքում մասնակիցները քննարկել են Աֆրիկյան մայրացակում և աշխարհի տարբեր տարածաշրջաններում Ֆրանսիայի ժամանակակից գաղութատիրական քաղաքականության վերացման ուղիները, մտքեր փոխանակել այս խնդրի վերացման համար անհրաժեշտ միջոցներ ձեռնարկելու վերաբերյալ։ Ադրբեջանի ականաձերծման գործակալությունը անցյալ շաբաթ օկուպացիայից ազատագրված տարածքներում հայտնաբերել է 305 ական։ Հունիսի 1-ից 30-ը Թերթերում, Աղդամում, Խոջավենդում, Ֆիզուլիում, Շուշայում, Գուբադլիում, Ջաբրայլում և Զանգելանում իրականացված ականաձերծման գործողությունների ընթացքում հայտնաբերվել և վնասազերծվել էր 63 հակահետևակային, 243 հակատանկային ական և 552 չպայթած զինամթերք։ Արդյունքում ականներից և չպայթած զինամթերքից մաքրվել է 2979.1 հեկտար տարածք։ Հայտնի է դարձել 2024 թվականի Ադրբեջանի Ֆորմուլա 1-ի Գրան-պրի անցկացման ամսաթիվը։ Գրան-պրին կանցկացվի սեպտեմբերի 13-15-ը Բաքվում։ Սեզոնը, որում կանցկացվի ընդհանուր առմամբ 24 մրցավազք, կմեկնարկի փետրվարի 29-ին Բահրեինի Գրան-պրիով։ Տարվա վերջին մրցավազքը տեղի կունենա դեկտեմբերի 6-ից 8-ը Աբու Դաբիում։ Նշենք, որ Ադրբեջանի Գրան-պրին առաջին անգամ կանցկացվի սեպտեմբերին։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը։ Հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Շուշայի թերակղզում հիմնականում գտիտվի առանց տեղումների եղանակ, քամին հյուսիսարևմտյան։ Ջերմաստիճանը գիշերը կլինի 20-25, ցերեկը 30-35 աստիճանտակություն։ Ադրբեջանի շրջանում սպասվում է հիմնականում առանց տեղումների եղանակ, սակայն ցերեկը որոշ շրջաններում սպասվում է կարճատև անձրև, կա կայծակի և կարկուտի հավանականություն, քամին արևելյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 20-26, ցերեկը 33-38 աստիճանտակություն, լեռներում գիշերը 11-16, ցերեկը 19-24 աստիճանտակություն։ Արուրիերկու ու 7 FM